Հայաստանի Հանրապետության շուրջ 440 հազար քաղաքացիների ավելի քան 600 միլիարդ դրամ արժողությամբ կենսաթոշակային և ներդրումային ֆոնդերի ակտիվների կառավարիչ C Quadrat Ampega Asset Management Armenia ընկերությունը Հայաստան էր հրավիրել կենսաթոշակային ֆոնդերի խորհրդատու Impact Asset Management ընկերության կայուն ներդրումների ղեկավար Անդրեաս Բյոգերին Հայաստանի ֆինանսական շուկայի ներկայացուցիչների հետ International Markets Overview and Outlook թեմայով հանդիպում քննարկում իրականացնելու նպատակով։ Միջոցառման ընթացքում մասնակիցներին ներկայացվեցին համաշխարհային տնտեսական միտումների և կապիտալի շուկաների վրա դրանց փոխազդեցության մասին։ Նման նախաձեռնություններով ընկերությունը վերահաստատում է իր հանձնառությունը նպաստելու ֆինանսական համայնքում մասնագիտական երկխոսության զարգացմանը և ապահովելու կապիտալի շուկաների վերաբերյալ դիտարկումների կարծիքների փոխանակմանը։ Կիսելով փորձն ու գիտելիքը՝ ընկերությունը շարունակում է իր ներդրումն ունենալ ավելի կայուն ներդրումային միջավայրի ձևավորման գործում։ Հանդիպում քննարկումն ընդգրկում էր այս օրերին միջազգային ներդրումային միջավայրը ձևավորող մի շարք կարևոր և արդի թեմաներ։ Ներկայացվեց գլոբալ մակրոտնտեսական միջավայրը, ներառյալ աճի, գնաճի և դրամավարկային քաղաքականության զարգացումները հիմնական տարածաշրջաններում։ Քննարկվեցին զարգացած և զարգացող արժեթղթերի շուկաները, տարբեր ոլորտների բաժնային և պարտքային շուկաներում առկա ռիսկերն ու զարգացումները։ Քննարկման ընթացքում առանձնահատուկ ուշադրություն դարձվեց համաշխարհային շուկաների վրա աշխարհաքաղաքական անկայունությունների ազդեցությունը և այդ համատեքստում ոսկու՝ որպես ապահով և կայուն ակտիվի դերը։ Հանդիպումն ամփոփվեց արհեստական բանականության շուրջ քննարկմամբ, ընդգծվեց դրա դերը որպես արտադրողականությունը և ներդրումների ապագան վերափոխող ուժ։ Քննարկումն ինտերակտիվ հարթակ էր և հնարավորություն շուկայի տարբեր մասնակիցների համար միջազգային կապիտալի շուկաների վերաբերյալ կառուցողական քննարկման և մտքերի փոխանակման համար։ C Quadrat Ampega Asset Management Armenia ընկերությունը կենսաթոշակային և ներդրումային ֆոնդերի կառավարիչ ընկերություն է, որի նպատակը Հայաստանում միջազգային լավագույն փորձին համահունչ ակտիվների կառավարման բարձրակարգ ծառայությունների մատուցումն է։